arawot.com կայքի եթերում մերոնք շարք դեպքեր ունենք։ Եվ այսպես հերապողությունն իրականություն է, եւ ինչպես յուրականչյուր հերապողություն իր հետեւից այսպես ասած বেরելու է շատ խնդիրներ։ Նախ ցանկ նշանակ VARCHAR Pet Nikol Pashinyan-ի նշանակումներին, նշանակումներից առնվազն 3-ը 4-ը բովականին հաջող են հույսեր ներշնչող, խոսքը ֆինանս լավ ֆինանսիստի լավ աշխատանքության նախարարի եւ լավ արտգոշնախարարի ինչպես նաեւ ապարտեշտություն ունեցող եւ այս տայներին իրեն դրծեորած ապարտեշտ ոստիկանապետի մասին է այս օ, նշանակումները հույս ներշնչուեն նաեւ նշանակումների մասին վատը ասելու կարիք չկա, չեմ կարծում, չեմ ճանաչում շատերին եւ խնդիրը ամենևին էլ վերջի վերջո նախարարների օվլինելու չէ։ Խնդիրն այն է, թե ինչպեսի հրահանգ կիչեցվի Բաղրամյան 26-ից, ինչպես գարամայն այնպես էլ կաշխատեն։ Նիկոլ Փաշինյանը կարևոր հանդիպում ունեցավ Ռուսաստանի Դաշնության նախագահայի հետ եւ ինչպես յուրական ծյուր հերապողություն դիչ առաջ ասացի իր դեպի զբերելու է խնդիրներ խոսքը այսպես ասած ֆինանսական տնտեսական կոլապսին եւ երաբերուն որը կարող է առաջանալ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով այս ամենի դեմ այսպես կոչված արնելը պետք եւ կարծում եմ պարոն Փաշինյանը իր գործողությունները պիտի ուղղի այս ուղությամ քանզի ֆինանսական ճգնաժամը, տնտեսական ճգնաժամը կարող է մերել կտրուկ հակահաղապխություն։ Սա որպես, այսպես ասած, գրված կանոն եւ օրենք, ես ավել ոչինչ չասացի, ի՞նչ խոսք բոլորիս ուշադրության եւ հույսերի կենտրոնում այս գործընթացներն են, որ չ այսպես ասած, չхоչեն դուրսի հերապողություն, ընդդացքը որ որտե՞սի բարեփոխումները չի մնան թղթի վրա, չդառնան պարզապես կոչեր, չենք են փողոցներում, այլ դառնան իրականություն։ Ա, Այս իրականության համար ինչ խոս բոլորըս պետք է ուսուսի տանք կառավարությանը։ Հիմա ցանկ այն իրականությանն է, որ մենք ունենք գնացել է Գյումրի, տիտելու թե ինչ-որ մի հերթական մի դատավարություն, որի մասին ինձ տեղեկացրել էին և ըստ էության ես ականատես եղա դատակեղտի, որ վերջին տարիներին դարձել է sovranakan Երևույթ։ Բայց քանի որ դատակեղտի մասին եւ դատախազերի եւ նմարատի եւ երևույթների մասին պատմելու բան դեռ շատ կա, այսօրվա թեման ես ուրեմն ուզում եի խոսել այդ մասին, սակայն երբ տեսա թե ինչ է կատարվում քաղաքում եւ հանրապետությունում միտքս փոխեցի այս պահին ես կխոսեմ երեք տեղի ունեցած դեպքերի ու իրադարձություններից ամբողջ հանրապետությունով մեկ ինչ որ խմբեր պատածվում են եւ պահանջներ տնում բանջները տարբեր են իսկ ուրեմն մոտեցումը մեկն է մի 100 հոգի ունես այն ի՞նչ մապակում ենք փողոցը Եğer ոքի ունես, ա, գնանք, ասենք, ասենք տառան հերացիր։ Մի 100 հոգի ունես, ահա, դրանք ուսուցիչներից կամ, չգիտեմ, դրոփսիտներից, ասենք, duk երկար ամիսներ մեր երեխաների 10000 կամ մեզանից 10000 դրամ եք վերցրել, որպեսզի մեր երեխաները չգան դասի պարապել, դրանք ասում են մարտիկ, ովքեր հորթիպես գումարներ են տվել հանուն իրենց երեխաների եւ այսօր ասում են, որ այս տնորենը վատն է միեկվա քաղաքապետարանում ծեղի ունեցածը եւ զրահագի ստարածքում ծեղի ունեցածը իր տեսակով կարող են կանվանել հեղափոխության խուլիգանացում կամ խուժանացում аվելի ղարշելի բան ես չէի պատկերացտի նման իրանքներ չուներ հեղափոխությունը նման իրանքներ չուներ մեր քայլը կամ այն քայլերը որ արեցին կամ հասցերեցին մեզ հեղափոխության շարունակությունը դառնում է արդեն զավեշտալի։ Շարունակությունը դառնում է վտանգավոր։ Շարունակությունը հարվածում է ամբողջ պետությանը, պետականությանը, տնտեսությանը։ այնինչ այսօր կատարվում է փողոցներում, ամեն մեկը իր հեղափոխական է կարծում եւ ուրեմն ունի այն պահանջները, որ ինքն է իր համար ամրագրում ի՞նչ խոսք այդքան էլ միամիտ չէ կողորթողներ կան եւ այո թե ի՞նչ բարձրացի դիտելով քաղաքապետարանում դեր ունեցածը նախ հարակից այգու մասին Միասնիկյանի արցանի հետ նամասում ուրեմն բարեկարգվող այգին Զավեշտալի իրողությունները նախագին բարոկանին գեղեցիկ պիտի լինի, չի գիտեմ, այգում հատումներ են արել, բոլոր ավականո անդամները անքտիր կողմ են քավարքել։ Հիմա ավականո որոշ անդամներ ասում են, մեզ ասել են, որ բարեկարգվում է, բայց չեն ասել, որ ծառերը պիտի կտրվեն։ Ոդու կամ մեխսունակ չեք այսիչ վերաբերմունքը։ Բայց ինչի՞ تاکեիք ստորագրում։ Բայց ինչին էիք այո ասում։ Բայց եթե ձեր հորթիպես խაფերեն ինչպես դուք եք այս պահին ասում, ավելի քան պարկես չէ, բայց դա էլ դնենք մի կողմ։ Ես ուրեմն մի տղա մոր ու քերեսին անունը դվին ազգանունը չգիտեմ, ի՞նչ կան գնացել ուրեմն քանդում էին արկելապատնեշները բareկարգված այգու տրորում պոկում ինչ որ կանaik, այսպես ասած, Հիստերիայի մեջ ընկած քաշքշում էին փոքուն պաստառները, կտրատված цаրերի ջյուղերը, վերցրեցին, վաստոեցին քաղաքապետարան, մոտեցան տարբեր մասնակիցներ, թե ինչ կանոն, այնտեղ մի աղջիկն է կար, դե ասեց ձեր բարբաճյանը չեմ լսելու, այս պաշտոնյան կարծեմ փող քաղաքապետներ ասաց աղջիկս, ախորը տարիքն ունեմ, թուքի մոր այդ ճայով մատվեք։ Լսեք։ Եվ այս ամենը սուս ու փուս ամդուրշվում է, լրում են ավելին։ Խումբը հասավ քաղաքապետարան, դրොරեցին, հրեցին, зерկերը բարձրացրեցին ու ու արեցին, թե հիմա լուզում ենք տարունին տեսնենք, ինչ որ աղջիկներ բավականին, այսպես, եւ հմայից, եւ փոքր տարիքի, ամբարձեջ ճորտոցներով ոչվայել, ինչ որ մարդիկ, ինչ որ տղաներ, ինչ որ ուղղված կամ չորթված վիճակներ, այսինքն ամենաթողություն, քաոս որի ժամանակը։ Չէ։ Խնդիրն այստեղ Տարոն Մարկարյանի կերպարը։ Չէ, լավն է, թեվատն է, պարոն Մարկարյանը։ Խնդիրը այստեղ ընտրված քաղաքապետին է վերաբերվում, անդրյունությունով ձայներ վաստակած, չգիտեմ, տրանսգենը իրականացնող, իդեպ Տարոն Մարկարյանը նախորդ բոլոր իմ տեսած քաղաքապետերից անկախությունից իվեր Երևանում, երևանում Երևանի քաղաքապետերից ամենաբեղուն ու ըստ սկալ քին գործ անող քաղաքապետ։ Սա անձնական գնահատականը ինչ որ իմաստով անձնական չէ շատ-շատերի շատ համար, դա այնպես է වලորտեսում ենoverline կարկված քաղաքը։ Այլ խնդիրը, ուրեմն, մեгаդրանքները, մեгаդրանքերի եկամ մեգադրողների համար կան դատարաններ, իրավաբաններ կարող են քննել ով ինչ կերավ, ինչ ལ་փաց, դա այլ խնդիր է։ Բայց հայտնվեց քաղաքական գործիչներից մեկ այդ թոհոբոհում եւ ասաց, որ դա տرامբանական է, եթե քաղաքական ուժի ղեկավարը հրաժարական է տալիս, ապա նա պիտի հրաժարական դառա, ա թե որտեղ է թաղավատ շան գլուխը։ Չիդեմ ու կտանի հրաժարականների այս շքերտն ու պահանջը, բայց Արտյոգ կդիմանա մեր պետությունը կամ նոր თავშեր հերապողությունը կամ հերապողականները կամ մենք եթե մտնենք նմանատիպ բերերի տակ եկեք միանգամից բոլորին հայ ժողովրական պարտադրենք եկեք միանգամից արմատից կտրենք այն ինչ ունենք ու չունենք Այնպեսի շփես ակցիա կոչվածի մասնակիցները քաղաքապետարանից գնացին եւ շատ կներեք կենթանու պես տրորեցին մաշտոցի բուրակում տեղի ունեցող ուրեմն բարեկարգման արդյունքով արդյունքում նոր դրված շինարարների կազմից ցալիկները։ Փարզապես կենթանին չոր քոտանների պես տրորեցին իբր մենք ակցիան կանոм անդեմ Տարոն Մարքյանի։ Անդեմ Տարոն Մարքյանի ակցիա է կանոм, գնում եք ուրեմն նոր տեղադրված սալիկները ոտքի տակ դալիս ով եք դուք ով եք այս թույլ տเวล նման կարգի մտեցում դրսևորել եւ վերջի վերջո այս տեսի հեղափոխություն կամ այս տեսի հեղափոխությունից հետո այս տեսի խուլիգանությունը մեզ ոչ մի տեղ չի տանելու տխուր փաստեր են դարձած թե օրեցօր որ ժամ առ ար ժամ արտանա գրվում Ինչը կարող է իսպար ոթքի տակ տալ այն ձերբերումը, որ ունեցան, որ ուցավ ժողովուրդը, մեր երիտասարդությունը, հանձին Նիկոլ Փաշինյանի, ով գլխավորեց այդ շարժումը, այսօր այն ռոպե, 100 ռոպե վերաացում։ Պարզապես խուլիգանական ցույցերի։ Իսկ ով է ասում, որ ամեն մեկը իրեն կարող է հիրավունք վերապահել Ի կանե հոգալ ու մի փոքր սպակել։ Ես այսեմ ուզում, ես այնեմ ուզում, յուսնա է ուզում։ Ա մենք կոր մենք ապրում ենք պետությունում օրենքի երկրում, թե պարզապես արդեն սովորույթ կարող ենք դարձնել այն, ինչ մեկ անգամ արեցինք հանուն հեղափոխության, ուրեմն պետք է օգտագործել հանուն մի դոկտորի տնօրենի, մի համայնքապետի, մի ճոհապետի, չգիտեմ կաթողիկոսի, էսի ենի դեմ արշավների ժամանակ եւ բարձակեց պարզապես կածվածահարանել ամբողջ երկիրը այնպես որ Գյումրիվա իմ տեսած դատակեղտից եւ ուրեմն ելջերես խրողտաբար ելույթ ունեցող գլխավոր դատախազի քուրսրությունը եւ դատաիրավական համակարգի հանցավոր անկորցությունը կամ համաճարած դահճի վերածվելու երեխուտներին mass-ին խոսենք հաջորդ հաորտման ընթացքում իսկ այս պահին արժե, որ մեր երկու քաղաքական այրերը մտածեն, քանզի իրավիճակը վերահսկողությունից դուրս է գալիս, դառնում է անտանելի եւ տեգետների հավաքածունները, ուրեմն փողոց առ փողոց փակելով փորձում են իրենց կամքը բարտադրել, չգիտեմ ում, ինչի, ինչպես եւ սա մեզ ոչ մի տեղ չտանի։ Օստիկանությունը, ազգային հավատանգությունը

երկրում այսպես չեն լույսում հարցերը, երկրում լույսում են հարցերը քաղաքագիրձ ձևով օրենքի շրջանակներում։ Եվ այո, բազմիցս ճիշտ է Նիկոլ Փաշեանը, երբ ասած. կան խնդիրներ, որ պիտի լուսվեն միայն օրենքի շրջանակներում եւ ոչ միակողմանի։ Այո, սասնա ծռերը մեզանից սատերի համար հազազատ են, բայց իրավաբանորեն այդ խնդիրների լուծումը մենք պիտի տանք ժշմարիծեով եւ ոչ թե կամայականորեն այո չի կարելի ինչպես Նիկոլ Փաշինյանն ասաց ես չեմ կարող գնալ ու բանտի դռները բաց անել եւ այնպես ինչպես որևէ մեկը չի կարող իրեն թույլ տալ գնալ եւ դպրոցի դրոյնին դուրս շփորտել իր ծնյակից կամ հայրականապետին կամ չգիտեմ քաղաքապետին եւ այլն եւ այլն իդեպ ես այլ, լինեի Տարոն Մարկարյանի փոխարեն albes ինչպես Տարոն Մարկյանն այսօր ես Ստեփանը հայտարարեց իր կոմունակիստներին եւ բոլորին այո հրաժարական տալ պետք չէ պետք է աշխատել եւ իրականացնել ծրագրեր որոնց համար ձեզ զայն են տվել ահա այսքան հանդիպենք հաջորդ